Հանրային խոսքի մասնագետ Սուսաննա Ալեքսանյանը գավառի ուսուցողական կենտրոնում խոսքի մշակույթի վարպետաց դաս է անցկացնում։ Նախաձեռնությունը գավառի ուսուցողական կենտրոնինն է, որը կյանքի է կոչվել Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ։ Այսօր խոսելու եմ խոսքի տեխնիկայի մասին, այն մասին, որ գրագետ, գեղեցիկ, հնչեղ, ազդեցիկ կարող են խոսել բոլորը։ Սա վարպետության դաս է, օգնել, որպեսզի մեր ուսուցիչները, հանրային խոսքով զբաղվող մարդիկ ավելի ազատ խոսեն, անկաշկանդ լինեն և ամենակարևորը՝ սիրեն մայրենին։ Բանախոսը մասնակիցներին ծանոթացնում է հանրային ճիշտ խոսքի դրսևորումներին, վարժությունների, հարց ու պատասխանի միջոցով նրանց ներգրավում մատուցվող թեմայի մեջ։ Դասընթացի մասնակիցները Գավառ համայնքի կրթական ու մշակութային հաստատությունները ներկայացնող աշխատակիցներ են, որոնց համար առավել կարևոր ու անհրաժեշտ է գրական լեզվի ճիշտ կիրառումն ու հանրային խոսքով ճիշտ հանդես գալը։ Ուսուցչական խավի ներկայացուցիչ ենք, բայց մենք եւս ժամանակի ընթացքում աճում ենք եւ աշխատում ենք մեր խոսքի հմտությունների վրա, գրավոր եւ բանավոր խոսքի հմտությունների վրա, եւ այսօր մենք այդ հմտությունները փոխանցում ենք մեր երեխաներին։ Այսպիսի հանդիպումները ոգևորում են մարդկանց, քաջալերում են եւ նրանք ուզում են խոսել վստահ, հստակ, լինել համարձակ, իրենց մայրենի կրողը։ Այս օրինակ դասընթացները հետաքրքրություն են առաջացնում թեմայի հանդեպ, եւ մասնակիցները դասընթացից հետո եւս տարբեր միջոցներով փորձում են լրացնել իրենց գիտելիքները, նշում են կազմակերպիչներն ու մասնակիցները։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։